Պարոն Ալեքսանյանց սովորաբար խորհրդարանական ընտրությունից ընդառաջ տարբեր կուսակցության ներկայացուցիչներ փորձում են մշակութային գործիչներ ներգրավեն իրենց ցուցակներում։ Նման առաջարկ ստացել եք թե չէ եւ արդյոք կհայտնվեք որևէ ցուցակում։ Ես ճիշտ ասած ցանկություն չունեմ ինչ-որ ցուցակներում հայտնվելու, որովհետեւ հիմի ովքեր որ ցուցակում էլ հայտնվեն, պետք է պրոֆեսիոնալներ լինեն ու ամեն մարդ պետք է, ես միշտ դա ասել եմ, իր գործը անի, ամեն մարդ իր գործով պետք է զբաղվի, որպիսի կարողանանք մենք մեր տունը կառուցենք, պատշար պետք է պատշար լինի, երակցողը երակցող լինի եւ այլն, ամեն մարդ իր գործը պետք է անի։ Իսկ կան կուսակցություն կա, այո, որ ես դերևս պրպտում եմ, ծրագրերին եմ ծանոթանում, շատ տարբեր առաջարկներ են եղել, ես ծրագրերին նայում, մարդկանց ծրագրերին եմ նայում, իրենց կուսակցությունից է կարող, չգիտեմ, ամեն ինչ չեմ ասելու, դե ժամանակը կգա կասեմ, նայում եմ մարդկանց ծրագրերին, նայում եմ, հետո նայում եմ այդ կուսակցությունը, այդ սև կարդինալը ով է, որ հովանավորում է, կարող է պատահի Պողոսյան Պողոսն է, որին, որ ես գիտեմ, որ ինքը տալանջի է, կարող է ինքը գրել ազգային ծրագիր, ներկայացնում է ուրիշ տեսանկյունից, բայց ինքը այդ սև կարդինալն է, ես դրա համար եմ ասում, ժողովուրդը պետք է աչալուրջ լինի այս անգամ, շատ ուշադիր պետք է լինի, ու լսի, նա Աստված տվել է, այս մարդուն տվել է աչք, ականջ, լսեք, տեսեք, այն ինչ որ պետք է լսեք, ու այն ինչ որ պետք է տեսնեք, ցավոք սրտի, ստամոքսը ավելի ուժեղ է գտնվում երբեմն, քան տեսողությունը կամ լսողությունը, այսինքն մարդը չի մտածում իր վաղվա օրվա մասին, իր սերունդի մասին, իր թոռան մասին չի մտածում, ինքը մտածում է ստամոքսս լիքնա, ջեբս լիքնա, շո, լավ է ինձ։ Պարոն Ալեքսանյան, խոսենք նաև ձեր ստեղծագործական փուլի մասին, հա, հիմա որ փուլում եք գտնվում, ի՞նչ նորություններ ունեք։ Դե բոլորը, որ ստեղծագործում են, մենք ասում ենք, ծննդանոթները, որ կրակում են, մուսաները լռում են։ Եվ այդպես մենք, ես Armenia TV-ում հիմի Սարի աղջիկը հեռուստասերիալում եմ, ասեմ, որ շատ հետաքրքիր սերիալ է, ինքը ահագին շատ բաներ կա ուսուցողական, որ պետք է նայել, նաև սովորել, և դժբախտաբար այս աշխարհի ֆուտբոլի պատճառով մենք շուտ ենք վերջացնում, ու խորհուրդ կտամ ընդհանրապես սերիալներին չնայել որպես վերք սերիալա, չէ, սերիալների մեջ էլ ինքան շատ լավ բաներ կան, ինքան լավ մեսիջներ կան, ուղղակի պետք է բան անել, էլի սիրել, մերը սիրեք մերը, հա, եթե ուրիշը լինի, հա, չունենք մենք հիմա այդ հնարավորությունը, բան չունեմ ասելու, չենք կարա Տիգրան մեծ նկարենք, չենք կարա ինչ-որ մեծ գործեր նկարենք, Բաղրամյանի մասին ֆիլմ նկարենք, Անդրանիկի մասին ֆիլմ նկարենք, բայց այդ սերիալները իրանց գաղտնիքն ունեն, իրանց հետաքրքրությունն ունեն, իրանց ասելիքն ունեն։ Իսկ ստեղծագործականում ընդհանրապես ես ստեղծագործում եմ, այն ինչ որ հիմի ստեղծագործում եմ, Facebook-յան նյութ եմ սարքում, ինքը այս ակտուալ հարցերի շուրջ, իրան տեսավորովակի պես պոեզիայի ձևով մատուցում եմ։ Իսկ գեղարվեստական ֆիլմերում նկարահանվելու առաջարկներ չունեք։ Չէ, ինչո՞վ է պայմանավորված։ Հայաստանում չգիտեմ, տեղյակ չեմ, ես տեղյակ չեմ, ոչ կուսակցությունների, ոչ, այսինքն ես չկամ այդ կուտոկների մեջ, պետք է լինես ինչ-որ կուտոկի մեջ, չէ, կամ պետք է լինես ստեղի մեջ, կամ ընդեղի մեջ, դու եթե ազատ եղար, առանձին եղար, դու չկաս, չէ, ախպեր մեր այդ գործ չունես նա, այ հենց այդ խմբակահիններ նա, դա է կազմականդում, սա իմ խումն է, սա իմ խումն է, սա ես եմ, շնորհ, ահա ստանուտ բարեկամ, սաղ պետք է վերանա,
ով որ տաղանդավոր է, ով որ ընդունակ է, ով որ պրոֆեսիոնալ է, եթե ուզում ենք, երկիր կառուցենք։